Արեգակը արդար երկիս ընկերանար, և գիշերը սիրո մեղքիս ընկերանար, անձրևն իչներ խաղախ, բերքիս ընկերանար, որդիս հասակ առներ, ձերքիս ընկերանար, արդարությունն Աստված և սերը արքա օծվեր, չարությունը բարու բարությունից խոցվեր, մահվան ճամփան պայծառ լուսաբացից գոծվեր, խղճի բալասանը վերքիս ընկերանար, արդարության դեմքից սրբվեր թուք ու մուրը, եղերնի և գաղտի ցավերն ու մրմուրը, բացվեր մեզ տուն տանող հայրենի փակ դուռը, բախտի արդար հացը հերքիս ընկերանար, սերը հրամայող ու տեր լիներ հավետ, թող որ սիրտը մարդու միայն սիրուց ցավեր, աշխարում չլիներ ոչ մահ և ոչ ավեր, և անմահությունը երկիս ընկերանար։